Jetzt mich gestern wohl je wohl so gesagt wird sie nennt Lesuma Tassa an die Mensch. Das kann wohl Prisma Gusenk mit Senel Beiz Amani Meche. Oder man Prise Urwohl Gabri nun Panier Guse. Beiz Menk jer wohl getenenk Prise Amani Meche. Betke dank inch vor guse jev o medik betke nenk vor schad paner chenk tener kich chenk tener jev schal paner chenk tener vor aber ho jev aroch chama ev kich mit jvare jev vor turs gabri Ամեն ինչ ունի, բեք չէ, որ վախնանք, բայց երբ որ ամանի մեջ է, ավելի դժվար է, պետք է վստահենք, որ ճիշտ բաներ ունի և ոչ շատ, ոչ քիչ, ավելի բարդ կորցմուն է. Լեզուն այսպես է, երբ որ աշխարի մեջ գաբրի, երբ որ միջ վայրի մեջ գկործած վի, բեք չէ, որ վախնանք, եթե բիդի աբրի թե ոչ, եթե բիդի խոսվի թե ոչ, որը վետև իր մինագը գաբրի, բայց երբ որ այս միջավայրեն թուրսենք և ուրիշ միջագույթի մեջ ենք, Եվ ուրիշ լեզումը գա, որ ավելի մեծ և զորավոր է, ավելի պետք է վստահենք, որ մեր տասանենի մեջ միջավայրը ճիշտ է։ Եվ պարտ պաման է։ Ուրեմն, երբ որ գխոսինք չորս էֆերու մասին, և հասնինք հնչումին, Formin yev feedbackin Serpakrutyan manavant Serpakrutyan parts nuiteren meg nuite gnomasel bites part pomone uremen hos kichma Գուզեմ պացադրել ինչպես ես գդիրաբետեմ այս նույթը, բայց չրինչ է, բարս ուղագություն մը չունիմ։ Որեմն, երբ որ գվորոշեմ, եթե գուզեմ սրպակրել հնչումը, գամ հնչումը, գամ կրգանությունը, որեմն, գամ սխալ ծևով գամ, ասենք անհստակ ծևով գսվի պարը լեզվական խուրձը, գամ գսվի ծևով մա որ իմաստը որիշ պաման է, որ եմ են գսեմ ես չես ուզեր, որ եմ են կիտենք, որ սխալ ման է, որ եմ են բետք եսմ ես չեմ ուզետ։ Որ եմ են ուսուցիչ այսպես պամը գլս է, ինչ բդեն է, ինչ բդս է, որ շաժումներ բդեն է, որ ծայներ բդեն է, բետք է որոշ է։ Գուզեմ հոս պացադրել որոշումս, ինչպես կվորոշ եմ, ինչպես գնդրեմ իմ բազսխանս, որովհետև բազսխան մգա, նաև թե զերո է, նաև թե չեմ շարջիր, գշարունակ եմ լեսելու, բազսխան մգա, ես լսեցի, կիդեմ, որ սխալ մգա, գամ անհստակ պա մգա, Եվ գնդրեմ ինչ գուզեմ անել,
Hachor tpane inch bidla. Ուրեմն բազմաթիվ գեդերո մասին գմեդացեմ։ Առաջինը եւ ամենը գարեվորը zone of proximate development-ն է։ Ուրեմն ասենք հայերենով ասենք զարգացման մոդեցող կոդին։ Ուրեմն ուր որ գրնան անոնք բաները որ գրնան օգնությամբ հասկանալ անել սորվիլ, բայց արդեն ծանոթ չեն, բայց շատ դժվար չեն նույնալեն։ Ուրեմն երբ որ գսրպակրեմ համա, միշտ այդ կոդին մեջ պետք է լա։ Եթե սխալ մգա, որ շատ հերու է, որ շատ պարտ պացադրություն մգուզ է և աշագերդը չի հդվիր, բիտի չի հասկնար ինչու սխալ է կամ ինչպես պետք է սվի, որովհետև հերու է իր ձանոտ պաներուն, ուրեմն գծըք եմ, չեմ սրպակրեր, որովհետև այդ զոնի մեջ չէ։ Եթե այդ կոդին մեջ, այդ կոդեն թուրս է, ավելի հերու է, անոգտագար է, անիմաստ է, որ շտկեմ, որովհետև չեն գնար հասկանալ, գարույցը չունին, որ հասկանան, ինչ կնշանակ է, ինչ որ գսեմ։ Ուրեմն, միշտ ամեն աշագերդին իր կոդին պետք է բահեմ միտքիս մեջ։ Անոր համար ասինք, որ ծանգ մա ունիմ կիդեմ, որ խորձեր արդեն դանոտ են, և կիդեմ ինչ բիտի սորվին և այլան, ուրեմն ես միշտ գհդվիմ։ Եվ կիդեմ ինչ ձանոտ է և ինչ կիչ մավելի պարտի, պայց գարելի է և ինչ շատ հերու է։ Եվ իրենց համար հիմա գու հիմա անգարելի է։ Ուրեմն ամենը գարևոր մոտուցումն է, ամենը գարևոր գետն է։ Երկրորդ գետը, ենք ասենք affective filter, ուրեմն սկծումներ, ինչպես գսկամ։ Ասենք բազմաթիվ անգամ, երբ որ լավ գսկամ, վստահ գսկամ, գսկամ, որ գրնամ փորձել և նաև թե սխալ է, հոգ չէ, հարց չգա, մեծ սպամը չէ, ուրեմն բավական ինքնվստահություն պիտի ունենամ, որ փորձեմ, և փորձելը շատ կարևոր է, փորձելի առանց փորձելու չեն գնար սորվիլ, շատ կարևոր է, ուրեմն սկացումները շատ կարևոր են, ուրեմն ամեն բահին մեջ պետք է նայեմ, և պետք է ծանոթանամ աշակերտներու, սորվողներու, որ զգամ, որ կիդնամ, եթե գը սրպակրեմ հիմա, կեշ պտի զգա, լավ պտի զգա, ինչպես պտի ընդունի ադգա։ Պարտ պամըն է և ամեն անցը դարպեր է, բայց շատ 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 կարևոր է, որովհետև երբ որ կեշ կզգանք, չենք սորվիր, չենք գրնար սորվիր։ Երբ որ լավը զգանք, և կիդենք, որ սխալներ գնենք, բայց ինքնվստահություն ունինք, գրնանք սորվիր։ Ուրեմն շատ շատ կարևոր է, նաև թե սխալը բարձ է, մեծ է, ամեն մարդ լսած է սխալը, երբ որ գսրպակրեմ և կեշ սկացումներ գան, արիտմը գորսվիմ, որովհետև
as arita vor ur vor sorvoha gporze pamma gorsvadze. Yev kalankam bidichi porter vor vede vach bedunana. Chenko zeradka. Urimen shad adal shad gare vore. Yev ինչպես որպետք է ծանոթանանք ամեն սորվողներու, սորվողին, նույնադեն խումպը շատ կարևոր է, խումպը և իրենց բզդիկ միշագույտը լավ պետք է ճանչնանք, պետք է գիտնանք ինչպես են միասին, ինչպես երբ որ սխալ մգա կամ հարցում մգա, հարց մգա, բետքի կիտնանք ինչպես գնդունին ադիկա։ Եթե իրարու գոգնեն և ինգնը վաստահությունը գմենա, որը վետև անգերները սինձի գոգնեն, լավ պաման է, ուրիմն շտգելը տրվս ատկան ժվար չէ։ Ատկան կեշ չէ, բայց եթե վախ կա իրենց միջև, ավելի կիչ պետք է սրպակրեմ և ուրիշ ձևով, որև եթե վախը սորվիլու հագրագն է։ Եվ կարևոր է, որ մեդացեն կիչ մամ, բաջարարար գության մասին, ինչպես ուր դեղ են գուկա իրենց ուժը, ինչու գուզեն սորվիլ լեզուն և այլան։ Որով հետև, երբ որ մեկը գուզե սորվիլ լեզումը, մի այն որ կորսացե, որ պամա անե, որով հետև նբդագմը ունի, գուզ է հասնիլ նաբադագին, մանավանդ գտեսնենք ադիկա, երբ որ կորձի համար բետք է սորվին։ Ուրիմն, եթե միայն նաբադագիս համար գսորվին գոր, ուրիմն ադկան համպեր բտի չլամ, և եթե չժվար է, եթե շատ կեշ սկացումներ գան, գամ շատ վախ ունիմ, որ միսերը բտի բիտի խնտան, չեմ կիտեր ինչպես բիտի նային, ինձի եթե սխալ մգնը, եթե շատ վախ գա, ուրեմն չէ արժեր, որ շատ պորձեմ, շատ աշխադիմ, շատ ուժդամ, որ սորվիմ, որը վետև նբադագս ուրիշ ձևով գրնամ հաստիմ։ Բայց պամգա integrative motivation գնշանակի, որ ես այս լեզվին միջագույթին մեջ գուզեմ մտնել, գուզեմ անգերներ ունենալ, գուզեմ ձանոթանալ հանգիստալալ միջագույթի մեջ, միջավայրի մեջ, անոր համար գսորվիմ լեզուն։ Այդ պատճարով շատ համբերություն գրնամ ունենալ, որով հետև ինձի համար կարևորի, որ հասկանան ինձի և հաղորդ տակցիմ։ Ոչ միայն կորսի համար կամ ճամբորդության համար կամ չեմ կիտեր ինչ համար, բայց որով հետև գյանքիս մեջ մարդիկ գան, որ ինձի համար կարևոր են և գուզեմ հաղորդ տակցիլ իրենց հետ։ Եվ այս լեզուն կարևոր է։ Այդ բարակային կիտենք ուսամնուսիրություններ ըրինք և դեսանք, որ այդ բարակային մեջ սորվողը նաև դե շատ ծժվարություններ ունի, ավելի համպեր է և ավելի գշարունագի նաև դե ծժվար է, որը վետև իրեն համար կարևոր է, որ անոնք հերապերությունները ավելի զորավոր թարնան ժամանակով և լեզուն կորձիկ ման է։ Բայց եթե միայն
lezunga sorvi vor corsate ev pomane ev micha guitin micha vairin madnela iren hamaran kan gare vor che aveli avelit jvargla ev yer vor keshuska aveli arak bidtsake bizignera vor tbrotsen Bet kime da tsen kichma. In shu hosen. In shu hayere ni tasarani mechen. Voru videv hay gagan. Micha guitu. Hayere shad shad gisiren. Yev gheda kirkrevin. Yev guzen. Haye bahbutyuna yev aylan usanil. Gam hosen vorvedev betke, vorvedev nishmaga, vorvedev tbrotsa sav, tnochneratsan, uriman irent nabadag urish pamane, nabadag sevor vechanam tasa, nabadag sevor lav nishmarnem, nabadag sevor tbrotsa vechanam. Hames sevo betke naink. In Chugukan. Yete Haigagan Michaguite shot, ten sirer, ter Avelite tev, sevov, Betkesser Pakrenk, Vorvedev Ankan Hamper Bidichalan, Antanabis. Hachorte. Forma e frequency. Hima a sink for lesvagan hurter bididank, bidikorsatink, yev rutinerov gam jamanagov pasmativankam bididank nuin hurter darper korsnichunerun match. Hima yete kuzem serpakel. Betke schale bet pama betkela vor sorvetsank zanot pama betkela yete ter chdevi hanchuma gam chdevi jisht kergan chune chem gnar serpakre Vorvedev inzme chigirsan sorvin urimen inchpes bitikitan ye frequency urimen yete arachinan kamne yergrotan kamne treves yerotan kamne betke kitam vor skhane bidonanan bats yes kidem vor taser gukan ur vor yed bidikayev aveli orinagner bididam Urimen bidika bekçe vor asem araçinan kam asem ase ase hagortaktsutyun ase hagortaktsutyun kase hagortaktsun bekçe vor asem voshal kiden vor shale kasenk ayo yev nin forman Pazmativan kam bedidam, kidem vor gergnuchuna guka, urimen bekche vor sepakrem, vor vede bidika. Nuina den yete chedevi, yev arachinan kam ne vor lesen gam, arachinan kam ne vor sor vorma ge porse, pam ge porse sel, bait anzanot pamane, menk chedesan kadiga. Urimen inch vor gehaskanam ayo betkesem shatla betkesem vor vedev anzanot pammane yer vor gserpakrenk serpakrenk zanot pamma betkel inchu vor vedev yer vor gelesen serpakrutyuna betkesen jisht ayo kidem adiga kidem vay jete arten chen kider tun gserpakres keses vo chais peskesenk
Ինչ մտեսե, մտեսե, ինչ, ինչպես կսենք, որովհետև ֆորման հնջումը առաջին անգամն է, որ գլսե։ Ֆունկցիոնը գուզե, ֆորման գուզե, ֆրեկվենսին գուզե, ֆիդբեքը գուզե։ Հոս չգա, ուրեմն չի գրնար սորվիլ, մեկ անգամ լսելով, չի գրնար, ուրեմն շու գսր բակրես։ Արիթմը գործված է, եւ ինչ սորվեցա։ Ոչ բան, որովհետև նոր բանն է, եւ միայն մեկ անգամ պիտի լսե, երկու անգամ թերևս, անհստակ բդլա, եւ գնալալ, որ վստահ չէ ինչ կնշանակի։ Շատ գտնեմ ադիա, որ ուսուցիչը բանը գսրպակրի, սորվողը գրգնի, գսե, լավ է, բայց վստահ չէ ինչ կնշանակի, ասած։ Որովհետև դժվար է իրեն, անձանոթ բանն է։ Ուրեմն մեր չորս էֆերը գնան կորցածել սրբակրության դերին։ Եթե բդիկա, եթե գրնամ դալ ադգա, բեք չէ, որ սրբակրեմ։ Եվ եթե թեր չդևի ադգա, եվ գսրբակրեմ, բդի չի հասկանար ինչ կուզեմ, բդի չի շեր, բդի չի դիրաբիդեր այս նոր խործը, որովհետև չոր սեֆերը կուզե։ Ուրիշ պամո, մենք կորսացենք պամա, որ գսեն construction grammar։ Ինչ կնշանակի, մենք խուրձերով գխուսինք, ոչ պար, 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 բայց մեկ հատ նախատասություն, կամ նախատասություն, կամ հաճորդ գետը, construction grammar, կսենք construction grammar, ինչ գինշանայի, որ մենք խորզերով կխոսինք, որ մեն ոչ պար, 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 բայց ամպողջ նախատասությունը կամ ամպողջ կաղապարը միասին գուկա։ Եվ անտանրապես ամենը կարևոր բանը չէ, որ գիտենք ամեն պար ինչ է և ինչպես կուկա, բայց խորձը միասին գրնական։ Գիտենք ուսամնասիրություններով, գիտենք, որ այսպես կսորվինք լեզուների, որ բեբե ենք, գլսենք խորձեր և գսորվինք ամբողջ խորձը միասին։ Հետո մի քանի դարի վերջ, երբ որ գերտանք թբրոց և գարտանք և այլան, գսորվինք պարերը ինչ են, բայց իմաստը, ֆունկցիոնը հստակ գրնալալ և ֆորման հստակ գրնալալ, առանց որ հասկանանք քերականությունը կամ ամեն պար, բայց միասին գուկա։ Ուրեմն երբ որ գսրպակրենք, նույն բանը պետք է լա, ամբողջ խորզը կսրպակրենք։ Օրինակ, երբ որ գսեմ, ու ոչ, ես չես ուզեր, եթե գսե ուսուցիչը, չեմ, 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 սորվողը բդսե, չեմ, չեմ, բայց չի հասկանար ուր գերտա ադիկա, ինչու գսես չեմ, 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 ինչ է չեմ, չեմ, չեմը, չեմ, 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 ինչ կնշանակ է։ Ուրեմն երբ որ գուդանք սրպակրությունը, ամբողջ խորզը պետք է տանք, ես չես ուզեր, գսե, պետք է ասենք, այո, ես չեմ ուզեր,
Yes, ce muzer. Vor lăsa hurză miasin. Şad gare vore. Hachort gede, urmen gare vor betkela irens hamar. Octagar pama betkela irens hamar. Menk hazar pan gesen kamenor. La famane, bayts yete gesen pama yev anzanote yev միայն մեկ անգամ պետք խոսենք անոր մասին, ուրեմն տերևս ուժ չուզեր, որ սրբակրենք, բացադրենք և այլան։ Եթե հասկացանք, ինչ կուզեն, գրնանք շարունակել։ Բայց եթե օգտակար պամմն է, խորձ մն է, որ պետք խորսացեն ամեն օր կամ շատ հաճախ պետք լսեն նույն բանը, ուրեմն ավելի կարևոր է, որ ստագլա։ Ուրեմն գնանք բացադրել կամ սրբակրել։ Բայց իրենց համար կարևորություն պետք է ունենա։ Ոչ միայն ինչ որ գլսեմ ես, գշտգեմ ամեն բար։ Ոչ։ Իրենց համար ինչպես պիտի օգտագործեն ադիկա։ Շատ օգտակար պետք է լա, պետք է լա, որ սրբակրեմ, և երբ որ օգտակար է, ուրեմն ինչ կնշանակ է, որ ամեն օր պիտի կորսացեն ադիկա։ Վստահ եմ, որ ետ պիտի կա, անոր համար կուտամ, ոչ միայն մեկ անգամ, եկավ և անցած և կարևոր չէ։ Ուրեմն անշուշտ գախում ունի մագարտակին, գախում ունի անց ինչ կսիրե, ինչ կնե, եթե նույթը իրեն համար կարևոր է, ուրեմն ավելի կարևոր է, որ սրբակրենք։ Բայց եթե մեկ անգամ գխոսի կամ գգարտա բանի մասին և իրեն համար արքան կարևոր չէ, ուրեմն ուժը չի արժեր, որ գենանք, բացադրենք, օրինակ դանք և այլան։ Եվ վերջին գետը արդեն ասինք հաջորդականությունը շատ կարևոր է և բարորացև պետք է ձեռնարկենք հաջորդականությունը, որ նույն խորզերը յետքան դարբեր ձևերով։ Ուրեմն մեծ մասը, ուրեմն սխալներում մեծ մասը, երբ որ գլսեմ իմ բազխանս նույնը բդլա, վերջին բանը բդլա, որ գիտեմ, որ հաջորդականությունը պիտի կա ադիկա, կամ գիտեմ, որ այս բանը յետ պիտի կա, օքեյ, ասինք ադիկա, բայց յետ պիտի ասենք, վաղը, միսո օրը, ուրեմն պետք չէ, որ սրբակրեմ, որովհետև պիտի կա, կամ գլսեմ սխալներ, գսեմ, պետք է դամ ադիկա։ Եվ գիտեմ, որ իրենց համար ձանոտ չէ և մոտուցող կոդին մեջ չէ, ուրեմն հիմա գլրեմ, գիտեմ, որ հնչումը և գրգնությունը չունին արդեն, ուրեմն չեմ սրբակրել, բայց ես գրնամ տնել թասմը, գրնամ տնել կործունեությունմը, ուր որ պիտի սորվին կադիկա, ուրեմն շատ հաջախ երբ որ գսորվեցն եմ, թուղթմը ունիմ կովս, երբ որ գխոսին աշիկերները, գլսեմ սխալները և գգրեմ, գերտամ դում և գծրակրեմ թասեր, ուր որ պիտի սորվինք ճիշտ այդ բանը, որ սխալեր այսօր, բայց արդեն չտեսանք, ուրեմն չեմ սրբակրել։ Ուրեմն գտեսնենք, որ շատ գետեր կան, շատ հարցումներ կհարցնեմ, բադսխանելու առաջ, սրբակրելու առաջ, և սխալներում մեծ մասը չեմ սրբակրել, և անոնք են բաջարներս։ Եթե գուզեմ սրբակրել, ուրեմն փոքր մասնության համար, երբ որ գուզեմ սրբակրել,
դարբեր ծևեր կան։ Արդեն գիտեք, բայց փաթադրենք։ Ուրեմն անշուշտ նույնად այդ բահին մեջ փամը գրնամնել առանց խոսելու։ Շարժումը, ճպիտմա։ Այսպես փամը գրնամնել, որ գիտե, օ, սխալ է եւ գիտե ինչ է։ Բայց եթե չի գիտեր, դամ ստակ դե չլար, անշուշտ գրնամ գենալերեն եւ ասել։ Ա, ինչ, ինչ։ Ա, չես ուզել, ա, չես ուզել, լավ։ Բայց ինչի հարցը, որ գենամ իրեն, հաղորդակցությունը գենա։ Անտանավես չենք ուզեր, ադգա։ Եվ մանավանդ կվախնամ, որ վախ ունենա, որ քեշս կա, որ միսերը քեշպամաս են և այլան, բայց եթե գվորոշեմ, որ լավ բահման է, փոքրամասնությունն է, ուրեմն պերանեցի պամը գրնամ դալ այդ բահին մեջ։ Նույնադեն պերանեցի սրպակրությունները գրնամ դալ ադ գևերջ, ուրեմն գվերջանա, գվերջանանք հաղորդակցությունը և վերջավորության, գսեմ, գիտես, դուն ասիր, քիչ առաջ ասիր, չես, ես չես ուզեր, գսենք, ես չեմ ուզեր։ Ինչ է հարցը, միայն որ գրնա քեշս կան, ուրեմն պետք է վստահենք, որ կարևոր է, հարմար է, և քեշ պետք չի ասկար։ Ուրեմն դուք գիտեք ամեն վիճակի մեջ և ես ոչ, բայց կարևոր է։ Ես կնախանդրեմ միսը հաջորդը, որ սպասեմ և խումբին դամ սրպակրությունը, մանավանդ սկիզբը, մանավանդ առաջին մագարտակին համար, որովհետև չկա մեկ սորվող, որ սխալմը գնե, միշտ սխալները նույնն է։ Փա մի քանի հատ, մի քանի հոգի բդյանը նույն սխալներ։ Ուրեմն գլսեմ սխալներ, նորեն գնամ քրել, երբ որ գվերջանան կսեմ, շատ լավ է, շատ հստակ, քվիները շատ հստակ էին և այլն։ Բայց մեկ պամը գա, գլսեմ տուկ-տուկ-տուկ, բայց պապապապ պետք է լա։ Ուրեմն ամեն մարդ միասին, տուկ-տուկ-տուկ է, ոչ, պապապա է, շատ լավ, շատ լավ։ Ուրեմն գսրպակրեմ, բայց ամեն որ համար վրվետև կարևոր է ամեն մարդին։ Եթե կարևորի, եթե մուդուցող կոդի մեջ է, և լավ գրնանս կալ, ուրեմն գուդամ։ Եվ շատ գսիրեմ խենտանալ կիչմը երբ որ գսը։ Ուրեմն գսեմ բա-բա-բա-բա-բա, լավ է կամ բա-բա-բա-բա-բա, որ մեկը լավ է և գխենտանալ։ Ուրեմն ավելի հաջելի պամմն է, որ լավ զգան։ Եվ չեն զգար, որ ես սխալն եմ, ես աբուշն եմ, ոչ։ Մենք պոլորը դժվարություն ունենք, նորեն կպացադրեմ, ինչպես պետք է լա։ Ես կնախանդրեմ այս մտությումը։ Նորեն գսեմ ձեզի, հաջորդականությունը բարորացև ձրակրությունը, եթե գրնամ ոչ սրպակրել և միայն վաղը կորսունեություն մանել կամ մի սոր համանել, որ նորեն սորվին, ադիկա, նորեն դամ, ադիկա, ուրեմն լավ է, պեկ չէ, որ սրպակրեմ, որովհետև պիտի դամ, ադիկա։ Հիմա, ֆիդբեքը անշուշտ գրնա ինձ մեկալ, բայց միսերոն ալ գրնակալ։ Եվ գկաչելերը ադիկա։ Անշուշտ լավ միջագույթը պետք է ունենանք, ուր որ իրարու գոգնեն և այլան։ Ուրեմն պետք է ստեղծեմ այս միջավայրը, այս սկացումը դասարանի մեջ, հետո
Եվ որ նորմալ է, որ իրարուգը սրպակրեն, իրարուգը գոգնեն և լավ սկծումներ գան, անչուշտ պետք է գնամ ասել, ճիշտ է Արիկա, ինչպես պետք է ասվի, այյա, և մի սև դես է, բայց կեշ սկածումներ չգան, գամ գնամ ասել, ծմերը, ծմերեն վերջ, ինչ կուկա, այյո, այյո, ադե, ուրեմն իրարու գոգնեն, բայց պոզիտիվ ձևով։ Եվ անշուշտ, ամեն բարակային, երբ որ աշակերտ դմինագն է, ինք զինքին համար գրնադալ վիտբակը, գրնան լսել, մանավանդ եթե գարձայնակրենք բան է, և գրնասել, ոխ, սխալ, սխալ մգահոս, ոխ, այսպես ասի, ոչ, ոչ, սխալ, սխալ է, վայլան, շատ, շատ լավ մոտուցում ման է, և անշուշտ լավ է, որը վետև ես գնամ շարունագել, սխալները ինչ են, բայց ինք զինքին գրնադալ։ Վերջինը ասի բահեն վերջ գրնամ կրել վիտբակըս, որեմն կրված կոմոնդներ գրնամ դալ։ Շատ ուսումնասիրություներ գան և գսեն պոլորը, որ այսպես վիտբակը արդյունավետ չէ, անտարավես արդյունավետ չէ, որովհետև երբ որ գգարտամ կոմենտները, բահի մեջ չեմ, շատ անգամ չեմ հասկնար, երբ ասի ադգա ինչու գուզեի ասել, որ վիճակի մեջ էր, նույնադեն չեմ գրնար մարմինով, սորվիլ չեմ գրնար վիճակի մեջ ալլալ և զգալ ճիշտ խորձը, ինչպես գսվի, ինչպես կխորձածվի, ուրիմն գերտա, կգարտամ, գսեմ, այո, այո, հասկծա, և կգերտա, գմորնամ, ուրիմն լեզուներու համար, ես միշտ գսեմ, ուսուսիչներուն, որ լավ ժամանակ մջե, որ սրպակրենք հաղորդակցության վերջ, կրենք կոմոտներ և այլան, որը վետև բիտի գամ չի հասկանար, գամ չի շեր, ինչ ասենք, եթե գուզե կնել գրնակ, բայց ուսումնասիրությունները կծեցնեն, որ արդյունավետ, արդյունավետ չէ անտարավես, որովհետև մենք մարմինով գսորվինք, որովհետև վիճակի մեջ պետք է ալանք, գսեմ վիճակի մեջ պետք է ալանք, որովհետև գսկակ, այդ պահի մեջ պետք է շիտակ պետք է դամ սրպակրությունը, եթե գրնանք ոչ դալ, լավ է, և գստեղծենք ուրիշ վիճակմա, ուր որ ճիշտ ձևով գրնան անել, որովհետև ավելի օրինակներ գունանք և գրգնություն գա և այլն, ուրեմն բդիկա բդի աբրին վիճակմը, որ որ ճիշտ ձևով գսեն։ Այսպես լավ է, եթե արդեն ըրինք ադիկա, արդեն պազմատիվ անգամ սորվեցանք պամա, պազմատիվ անգամ կորսացեինք նույն խորձերը կորսնիչուներու մեջ, ուրեմն հոն տերևս սրպակրեմ, բայց առաջին անգամ, երկրորդ անգամ, և որ կիդեմ, որ ետ բդիկա, շատ չեմ սրպակրեր։ Հուսամ, որ օգտագար է, կիդեմ, որ շատ պարտ նիտ մն է, բայց գարևոր պաներ գան։ Գուզեմ, որ մետացեք կիչմա ինչպես գերևի ամեն գետը, և դուք ինչ գրնակ կիչմա պոխել տասարանի մեջ, որ լավ ձևով, ճիշտ ձևով, խելացի ձևով սրպակրեք գամ չեք սրպակրեր, ինչպես պիտի կորսացեք։
այս գաղապարները կուզեմ լսել։